է նշանակում այդ երկու կետերը այլևս համաձայնեցված են։ Այսինքն Հայաստանի ղեկավարությունը կողմ է, համաձայն է եվրոպական դիտորդների տեղակայումը կասեցնելուն, որովհետև մի քանի ամիս առաջ հենց հայկական կողմի խնդրանքով են եվրոպացիները խոսել, որ երկարաձգելու են այստեղ իրենց առաքելությունը։ Եվ հարցին ի պատասխան ես այդպես էլ Նիկոլ Փաշինյանի միտքը չհասկացա։ Նա ասաց, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո այդ հարցերը կլուծվեն։ Այսինքն ինչ է դա նշանակում։ Ադրբեջանը համաձայն է պայմանագրի ստորագրումից հետո սահմանազատված հատվածներից նրանց հանել, ինչի մասին խոսում էր Նիկոլ Փաշինյանը, թե արդեն որոշվել է, որ մեկ է նրանք այդտեղից դուրս են գալու։ Իմանալով այսօրվա ղեկավարությանը, տարօրինակ չի լինի, որ վաղը նոր մանրամասներ իմանանք։ Ես կասեմ իմ տեսակետը, որ ես միանշանակ դեմ եմ ուրեմն Հայաստանից եվրոպական դիտորդների դուրսբերմանը, քանի որ սա ազդակ է, որ Ադրբեջանը ինչ-որ բան է նախապատրաստում, ինչով են իրեն խանգարում եվրոպական դիտորդները, նրանք զինված չեն, դա ինչ-որ զորք չի, այսինքն ինչ-որ ավանտյուրայի են ցանկանում գնալ։ Ես միանշանակ սա համարում եմ շատ բացասական եւ վտանգավոր Հայաստանի Հանրապետության համար։